Այսի երկիր ա, որ մի հատ էլ պահենք։ Էնա լիքը ճղա ժինսով տղեկ կան, թող իրանք պահեն։ Մենք էդքան կաշխատենք, էդքան սահման կռիվ անենք, մեռնենք, էդքան մարդ մեռավ մեր ընկերներից, էդ գոմիկներն էստե մնան կայֆավատ անեն։ Քեռ ջան, արի էս թեման փակենք, էլի։ Խի, բայց փակենք որ։ Հենա չեմպիոն տղեկ ենք, ոչ մեկ բանի տեղ չի դնում։ Հիմի պտի ԼԳԲՏ ելնես, որ բանի տեղ դնեն, սրանք հայրենասեր տղեքին չեն սիրում։ Դու էլ ես այդ ձև մտածում։ Հա, խի սխալ են ասում, տոշնի ասում են։ Ես Ռուսաստան եմ էթալու, ընդ գոնե գոմիկներին տեղ չեն տալի։ Տղեկ ջան, շատ սխալ եք մտածում։ Չի կարելի, որ դուք չպայքարեք, ես չպայքարեմ։ Ո՞վ պիտի պայքարի։ Այսենց, սաղ ուժեղ տղեքը թողում գնում են, հետո հեռվից նստում են սեղանի շուրջ, ասում են երկիրը երկիր չէր։ Սխալ եք մտածում, տղեկ։ Դուք պտի մնաք, պայքարեք, որ էս երկիրը երկիր դառնա։ Էդ նույն բանն ա, որ ծնողդ հիվանդանա, թողես տնից գնաս, ասես դե կլավանա, հետ կգամ, էլի։ Այ հենց այդտեղ ա մեր պրոբլեմը, որ չենք հասկանում, որ մենք պտի մնանք, պայքարենք ու մեր երկիրը երկիր սարքենք։